Թեև նախորդ տարի աշնանացանցորեն է որակապես իրեն չի արդարացրել, այս տարի գյուղացիները հույսերը չեն կորցրել։ Մարզի համայնքներին ընդհանուր առմամբ բաժանվել է 680 տոննա ցորեն աշնանացանի աշխատանքներին աջակցելու համար։ Շիրակի մարզպետարանի գյուղվարչության պետ Մովսես Մանուկյանն ասում է, ցորենի պահանջարկն ու տրամադրածը անհամատեղելի են։ Շուտով էլ դասերմացուն ևս կհասնի համայնքներին, պետությունն այս ճանապարհով փորձում է աջակցել գյուղացուն։ Սա մեր աշտոնացանի, ասենք 10-15% սերմացուի քանակը, որով կառավարությունը աջակցում է ուրեմն գյուղացական տնտեսություններին, որպեսզի նաև հնարավորություն լինի աշտոնացանի ծավալները ավելացնել։ Նախորդ տարվա աշտանացանը բարձր արդյունք չունեցավ, պայմանավորված եղանակային անբարենպաստ գործոնով։ Գյուղացին հողը մշակեց, ցորենը ցանեց, բայց լավ բերք չհավաքեց։ Նախորդ տարվա համաձայնությամբ այս տարի ուրեմն եղանակի բարենպաստության այսպես հարաբերակցությամբ նախորդ տարվա եւ այս տարվա մեջ սերմացուի պահանջարկը համայնքներում համատական կարգով ավելի քիչ է, քան նախորդ տարվա։ Գյուղացին մասնավորապես դժգոհ է ներկրված սերմացուի անորակությունից։ Տեղական սերմացուն ըստ գյուղացիների շատ ավելի լավն է որակապես, քան ասենք Ռուսաստանի Դաշնությունից ներկրվածը։ Սերմի որակը լավ չէ, մեկ, երկրորդը սերմը դա պետք է նախ կլիմային հետ բան անի։ Խոսքի վերցրած մենք Արարատյան դաշտավայրի սերմացու բերենք ստեղծանենք, կլիման տարբերություն է, տարբերություն կուտա։ Չնայած այս հանգամանքին, սերմացուի պահանջարկ սկսվում է հատկապես այն համայնքներում, որոնք ողորմական համակարգի հետ կապված խնդիրներ ունեն, պատասխանատուն է ասում։ Ըստ նրա, այդ համայնքներում աշնանացանը մշտապես իրականացվում է մյուսների համեմատությամբ ավելի դժվար։ Սերմացուի պահանջարկ զգացվում է Անեի ներքին գոտի, Ախուրյանի ներքին գոտի, հիմնականում այս համայնքներում։ Գյուղացին համեմատում է արտերկրի հետ, ասում է, որոշ երկրներում նախապես հայտարարում են և ցորենի և գարու գները, մնում է գյուղացին ինքը որոշի, թե որն է իրեն ավելի ձեռնտու և շահեկան։ Ամերիկայում գյուղատնտեսության օրինակը վերցնում են, դեռ մինիստրություն կա բան կա, ինչ անում, տարի առաջ նախորդ հայտարարեց ցերոնի ցորենի գինես է, գարու գինես է, գյուղացին արդեն գցե քաշի հաշվարկ գինը, արդեն իան պետք է այս բույսով բան անել, իսկ մեր մոտը չկա։ Հետ լավ բերք հստաց են գյուղացին, մարարիկ չեղավ, արվեց արև թապից, մեն պանով չոգտևան մարդիկ։ Սերմացուն գյուղացուն տրվել է, սակայն հողը ճիշտ մշակելու ժամանակին ցանկաշրջանառությունը իրականացնելու խնդիր կա, ինչը գյուղացու գործառույթն է։ Գյուղատնտեսական տերմինապանությամբ հողի կուլտիվացիան պետք է կատարել ճիշտ ժամանակահատվածում, որպեսզի աշնանացանից գյուղացին կարողանա օգուտ քաղել։ Մեր գյուղացիները բոլոր ուզում են խոտը քաղեն, վարեն, կատարեն, որ աշնանացան ստանան, դա այդ ձև չի կարգը, պետք է ժամանակին վարվի։ Թե ինչպես համայնքներում կընթանան աշնանացանի աշխատանքները և ինչքանով կբավարարվի գյուղացու պահանջարկը, միանշանակ ասել հնարավոր չէ, միայն թե ըստ պատասխանատուի անհրաժեշտ է, որ առաջարկն ու պահանջարկը բերվեն ընդհանուր հայտարարի և տարբերությունը նրանց մեջ չհասնի ծայրահեղության։ Կիմայի Շատյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։